Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով Սպայկ անկերության կողմից մթերումները դադարեցնելու հայտարարությանը, երեկ ասաց, որ կառավարության յուղացու հետ որևէ մեկը չի կարող շանտաժի լեզվով խոսել։ Այսօր էլ նա կարծիք հայտնեց, որ ընկերության ղեկավարությունը չի գնա բոյկոտի կորցնելով միլիոնավոր դոլարներ։ Հիշեցնենք, որ Սպայկ անկերության տնօրենը երեկ կալանավորվեց, նա մեղադրվում է ավելի քան 7 միլիարդ դրամի հարկեր թաքցնելու մեջ։ Հարուցված քրեական գործի հետևանքով 100 միլիոն դոլարի ներդրումը, որի մեծ մասը վարկի տեսքով հատկացնելու էր զարգացման Եվրասիական բանկը, կասեցվել է։ Նիկոլ Փաշինյանն այսօր նշեց, որ իր կողմից եղել է լուրջ միջնորդություն, ամեն ինչ անել այնպես, որ ընկերության գործունեությունը չխաթարվի, սակայն ընկերության կողմից իր ապահների գործողությունների նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունք է եղել։ Հայաստանի խոշորագույն ընկերություններից մեկի ղեկավարի նկատմամբ սկսված քրեական հետապնդումը ոմանք համարում են վտանգավոր ազդակ, որը կարող է բացասաբար անդրադառնալ Հայաստանի ներդրումային գրավչության վրա։ Միջդեռ կառավարությունում վստահ են, հարկերը թաքցնող ընկերությունների դեմ անզիջում պայքարը վերջնարդյունքում միայն բարելավելու է Հայաստանի ներդրումային միջավայրը, քանի որ հավասար պայմանները ստեղծելու բոլորի համար։ Ի վերջո, եթե կառավարությունը շարունակի անզիջում պայքարը հարկերը թաքցնող ընկերությունների, այդ թվում դաշտում գերիշխող դիրք ունեցողների դեմ, դա ինչի կարող է հանգեցնել։ Սա հենց ներդրումային միջավայրի բարելավմանը միտված գործողություններն են, որովհետև տեսեք, եթե որևէ մեկը ցանկանում է ներդրումներ անել Հայաստանում, սակայն ինքը գիտի, որ այստեղ կան արտոնյալներ, ապա ինքը չի ցանկանա ներդրումներ անել, որովհետև գիտի, որ արդեն իսկ մրցակցության մեջ ինքը չի կարողանալու դիմանալ, որովհետև կան խաղի կանոններ, ինչ ենթարկվողներ, հա, կան հավասարներ եւ ավելի հավասարներ, եթե օրուելյան ձևակերպում գնանք։ Իսկ սա պարզապես այս քաղաքականությունը ուղերձ է բոլոր այսօրվա եւ պոտենցիալ ներդրողներին, որ բոլորը հավասար են օրենքի առջև, որ մենք ստեղծում ենք հավասար մրցակցային պայմաններ, եկեք ձեր ներդրումներին արեք, չեն լինելու արտոնյալներ, եկեք ներդրում արեք, ձեր ազնիվ, այսպես մրցակցության արդյունքում գրավեք որոշակի շուկա, եւ թող մարդիկ իրենց գնահատմամբ ձեր ապրանքը, չգիտեմ, գնելով որոշեն դուք արտոնյալ եք, հա, այս ձեր ապրանքը այդքան լավն է, որպեսզի դուք ունենաք ավելի մեծ ներգրավվածություն, թե այդքան լավը չի։ Իմ կարծիքով սա նորմալ շուկայական մրցակցային տնտեսության տրամաբանությունն է, եւ այս քաղաքականությունը ես վստահ եմ, որ պիտի բերի հենց շուկայի ավելի առողջացմանը։ Ինձ համար հարկ վճարող հարկատուն, հա, քաղաքացին իրավաբանական անձը կամ ֆիզիկական անձը ըստ էության ամենակարևոր բանն է եւ այն հիմնասյունն է, ինչի վրա հենվում է պետությունը։ Այդ առումով մեր հարկատունները եւս պետք է լինեն պաշտպանված, այսինքն այն, ինչ կատարվում է այսօր Հայաստանում, որքանով է հարկատուն իրեն պաշտպանված զգում, չեմ կարող ասել, բայց բնական է, որ այն ազդակը, որ այս պահին կա, ուզում է հուշել, թե մեր մոտ հարկային ինչ որ բան է, տերոր է իրականացվում, իսկ իրականում հարկային դաշտ բերել է հարկատուն ներին, բացասական չեմ գնահատում։ Միևնույն ժամանակ պետք է ասել, որ այս աուրայի վրա արդեն կա այլ նաև ընկալում, որտեղ դրսից եւ ուղակի ներդրումների համար ինչպիսի տպավորություն է, սա եւս շատ կարեւոր է, որովհետեւ մենք կարող ենք խոսել, որ մենք հարկային դաշտ ենք բերում, բայց արդյոք այդպես է ընկալվում ուղակի ներդրողի կողմից, սա այլ հարց է, եւ հետեւաբար այստեղ այո, անհանգստություն կարող է լինել։ Հեղափոխությունից հետո հայտարարվել է, որ բոլորը պետք է դուրս գան ստվերից եւ գործեն օրենքի դաշտում, եւ հիմա ամբողջ պրոցեսը գնում է այդ տրամաբանության մեջ, եւ ներդրումային ներդրումների համար սա միայն եւ միայն դրական է, որովհետեւ մրցակցության դաշտը հավասար է, հավասար միջավայր պետք է ստեղծենք, որպեսզի տնտեսարարները կարողանան մրցակցության մեջ մտնել, եւ կարծում եմ այս պրոցեսը ամբողջությամբ նպաստում է նաեւ ներդրումներին։ Որովհետեւ մենք կարողանանք այդ մշակույթը արդեն ունենալ կամ այդ մշակույթի դաշտում գործել, որ հարկավոր է գործել օրենքի շրջանակներում եւ օրենքով։ Ստվերը միշտ վտանգավոր է, ստվերը միշտ ռիսկային է, եւ մի օր չէ, մի օր անպայման այդ ստվերը կբացահայտվի։ Այսինքն, իմ կարծիքով, հա, ավելի լավ է այդ շահույթը լինի 6-7%, բայց օրենքի դաշտում լինի, եւ ժողովրդական խոսքով ասած, գործարարը գիշերը գլուխը հանգիստ դնի, բարձին քնի, քան ասենք ունենա 10-12%, բայց վտանգի, հա, իրեն բիզնեսը։ Մի բանը, եթե օրենքից բխող է, անկախ դրանից դա կբերի
որոշակի սաբոտաժների կամ կբերի որոշակի ուտիմատումների, սա պետք է իրականացվի, հա, որտեղ օրենքով, օրենքի առաջ բոլորն են հավասար եւ հենց իշխանությունների հեն տեսլականը, որը որ ժողովուրդը եւս աջակցեց, հենց դա միտված էր օրենքի առաջ հավասարության եւ օրենքի դրույթների պահպանմանը, հա, այսինքն նույնիսկ եթե դրա արդյունքում որոշակի կարճաժամկետ էֆեկտում լինեն որոշակի անբարենպաստ զարգացումներ, օրինակ, հա, կարող է մեկը դոմինանտ չլինի, լինեն մի քանի մասնակիցներ, որոնք սկզնական շրջանում ինչ-ինչ առումով ավելի նվազ մրցակցային լինեն, հա, բայց երկարաժամկետ հատվածում, եթե օրենսդրության ամրագրումը լինում է, սա իմ կարծիքով անքննելի, այսինքն սա այն ուղղությունն է, որը որ մշտապետ պետք է իրականացնել, հա, ակնհայտ է, որ այս ներդրողների համար սրանք միայն պետք է դրական որպես ազդակ դիտարկեն, ինչի, քանի որ այստեղ առավել կարևորվում է կամ այս միջոցառումների արդյունքում սպիտակ աշխատանք։